Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր Միացյալ Նահանգներում նշվում է հայրերի տոնը, ես շնորհավորում եմ բոլոր հայրերին այստեղ գտնվող, հայրենիքում գտնվող և աշխարհասփյուռ հայության բոլոր հայրերին և ցանկանում նրանց իրեն ձավակներին մեծացնել հայեցի, հայրենիքի գաղափարով, Արարատը իրենց սրտում և մեզ, որ կոչ չանեն հիմա Արագածի մասին խոսենք։ Սա ինչ մի նոր, այսպես փաթաթում են մեր վզին։ Մենք սյուրպրիզներով ենք ապրում ժողովուրդ։ Ամեն առավոտ արթնանում ենք, ամեն ազգային ժողովում մի հատ սենց սյուրպրայզի ենք հանդիպում։ Հիմա էլ արդեն սկսել են զինանշան քննարկել։ Այդ 91 թվականին որ դրեցիք ու սխալ ձեզ ճանաչեցիք, չգիտեմ, երկրորդ, երրորդ, չգիտեմ, չորրորդ, հինգերորդ հանրապետություն, դուք չէիք պատկերացնում, որ նման հարցերի առաջ եք կանգնելու։ Մենք առաջին հանրապետության իրավահաջորդն ենք, Արարատը հայկական է, հայ լեռ է, Նոյան Տապանը իջել է Արարատ լեռան գագաթին, քաղաքակրթությունն էլ սկսվել է Հայաստանից, ով կասկածում է, ուրեմն ինքը հայ չի, թող գեների ստուգում անի, և չփորձեն իրենց հիմար գաղափարախոսությամբ մեր ժողովրդի մեջ կորցնել հավատը, մեր հայրենիքի ապագայի նկատմամբ, մեր հայրենիքի իրական, իրավական սահմանների նկատմամբ, ինչ է նշանակում առյուծ չի աճումել Հայաստանում, չի աճում, աճեցրեք, դուք վախկոտ կատուներ եք քարոզում, որ լինի Հայաստանում, գլուխները կախած թուրքի առաջ, չի լինելու նման բան, մենք դուրս ենք գալու ռուս-թուրքական փակուղուց, մենք խելքի ենք գալու և նորմալ դաշնակիցներ ենք ունենալու, դիմելու ենք Միացյալ Նահանգներին, ով իր ամբողջ պատմության ընթացքում կանգնած է եղել հայ ժողովրդի կողքին, ապերախտ կլնի հայ ժողովուրդը, եթե ուրանա Միացյալ Նահանգների բոլոր տեսակի սատարկանգնելը մեր ժողովրդին, այդ որբանոցներում, որ 130-ից 150 հազար հայ երեխեք, որ փրկվեցին և հետո արևելքում, Լիբանանում, Սիրիայում, Հորդանանում, չգիտես, Պակիստան, Իրաքում, այդ հայ գաղութները ստեղծվեցին, այ այդ երեխեքի շնորհիվ էր, որ փրկվել էին ցեղասպանությունից, իրենց ծնողներին կոտորել էին, բայց իրենք փրկվել էին, ովքեր հիմա կազմել են մեր հայ ժողովրդի, այսպես ասած, ողնաշարը, ինչ է նշանակում մայրաքաղաքներից 6-ը Հայաստանի Հանրապետությունում այցելող չկա, ժողովուրդ, ես ինչ ագիտացիա են տանում մեր հանդեպ, այցելող կա չկա, այդ քո գործը չի, պարոն Փաշինյան, մոռացումը, որ դու ջատագովում ես մեր ազգի մեջ, այս սա ես համարում եմ դավաճանություն, երևի խոստացել եք Թուրքիայում, որ պետք է Արարատ լեռը հանեք մեր կերպի վրայից, երևի խոստացել եք որոշ փոփոխություններ անել, չգիտեմ ում եք խոստացել, ինչ եք խոստացել, անում եք այդ փոփոխությունները, բայց իհարկե հիմնի նկատմամբ այո, չի կարելի մի քանի նախադասության մեջ հաստատ մահվան մասին խոսել, ապրելու մասին պիտի խոսել, մեր հիմնը պետք է լինի ապրելու մասին, վերածնվելու մասին, գոյատևման մասին, հզորացման մասին, որը լինելու է, երբեք ու երբեք հայ ժողովուրդը չի հրաժարվելու, ոչ իր օրինական սահմաններից, ոչ Արցախից, ոչ Նախիջևանից և մնացած հայկական տարածքներից, որ ստորաբար ռուսը թուրքի հետ հայ ժողովրդի հայրենիքը բաժանել են իրար մեջ, լինելու է մեր միասնությունը, լինելու է մեր վերամիավորումը, պարզապես հարկավոր է մենք միասնական լինենք և ունենանք ազգային պետություն։ Առաջին հանրապետությունը վերածնվելու է և առաջին հանրապետության օրինական սահմանները իրավական ճանապարհով, ՄԱԿ-ի
իրավարար վճռով մեզ է հասնելու եւ հիմա որ պատերազմ արեցիր պարոն Փաշինյան հաղթեցիր ընդամեն 2000 քառակուսի կիլոմետր էին առաջ եկել բա մնացած տարածքները ինչի համար առանց կռվի հանձնեցիք դե հանձնում էիք սկզբից հանձնեիք 5000 հոգու գլուխեր չուտեիք այդ մի հատ իրավական էսպես դատարանների համար հելնում եք լայվ կանչում եք ժողովրդին հրաբարակ ամբողջ ժողովուրդը հասնում է հրաբարակ դուք չեք կարող ժողովրդին կանչել հրաբարակ եւ ասել որ արցախը արդեն հանձնել են իբր թե նախկինները աշխարհում ոչ մի երկիր արցախը չի ճանաչել ադրբեջանի կազմում արցախի ժողովուրդը հայկական անձնագրով աշխարհի բոլոր երկրներում պտտվել է ինչ է նշանակում անկախ հանրապետություն Արցախը Հայաստան է եւ վերջ։ Եվ այսօր 120,000 արցախցիներ ցեղասպանության շեմին են կանգնած։ Ինչ է անում Ռուսաստանի Դաշնությունը։ Կամուրջի մոտ օգնում է ադրբեջանցիներին բերեն իրանց դրոշը տան։ Ինչ կան կարող ենք մենք այսպես կարչել թշնամուց որպես դաշնակից եւ իրական դաշնակիցներից գլուխ թեքենք։ Այս ազգը խելք ունի թե չունի։ Ո՞ւր եք տանում այս ազգին, ինչ եք տանում կործանման։ Դուք եք ձեր նշած 29,000 քառակուսի կիլոմետրը երբ եք, չեք պաշտպանի, որովհետև Ադրբեջանը երբ եք էլ չի ընդունելու։ Նախաղաղություն չի ստորագրելու ձեր հետ, ինչ կան կարողա պտի պոգի, օրական մեկ բաստուրմի պես մեր հողատարածքներից։ Ու դուք խաղաղության համար համաձայնվելու եք, դե մեկից տվեք Հայաստանը, մեզ էլ դարձրեք գնչուներ, որ դարձրել եք արդեն։ Ոչ մեկս մեր կամքով չենք եկել Միացյալ Նահանգներ։ Մեզ պարտադրել են պայմանները ամեն տեսակի։ Եվ ոչ մեկս էլ հիմնական այստեղ չենք մնալու։ Ինչպես Նարինեն է վերադառնում Հայաստան, բոլորը ցերտով վերադառնալու ենք։ Ժողովուրդն ենք տերենք մեր հայրենիքին, թե ոչ։ Հայաստանի Հանրապետությունը ամբողջ հայության հայրենիքն է, ոչ թե քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախկինների եւ ներկաների, որ կանգնած խաղ են խաղում մեր ժողովրդի գլխին, մեկը մեկի իշխանությունը պահելու համար։ Դուք բոլորդ մի սանդիկ կտավ եք, մեկդ մեկի չարունակել եք։ Այսօր ով է բանդում նստած, որ թալանջին, բացի մեր ազատատենչ Վարուժան Ավետիսյանից եւ մնացած սասնածռերից, ովքեր իրենց կյանքը դրեցին վտանգի տակ եւ Արցախի հանձնումը 4 տարով հետաձգեցին։ Եթե լավ իշխանություն էիք, 4 տարում 1000 բան կարայիք անեիք։ Պաշտպանություններ կազմակերպեիք, դիվերսիֆիկացնեիք ազգային մեր այսպես անվտանգությունը։ Ինչ ենք արել, մտել եք ռուսի սապոգի տակ, յատաղանից վախենում եք, մեռնելը մեռնել չի, սապոգի տակ ես մեռել թե յատաղանի, դուք մեռնում եք մեռեք, մենք չենք մեռնելու, մենք մեր հայրենիքի տերն ենք, մենք Արարատի տերն ենք, մենք Արևմտյան Հայաստանի տերն ենք, մեր հայրենիքը միասնական է լինելու, Նախիջևանը Հայաստան է, ինչ կան ուզում են խաչքարերը աղան ու լցնեն Արաքսը, Հայաստանի բնական սահմանը Արաքսն է մինչև, մեր բնական Արաքս գետը մեր սահմանն է մյուս ազգերից եւ գալու է այն օրը, որ իրավականորեն դա հաստատվելու է, մի գրամ չկասկածեք ժողովուրդ, Արցախը Հայաստան է եւ Հայաստանի սահմաններն է Վիլսոնի իրավարար վճռով հաստատված 160,000 քառակուսի կիլոմետրը եւ պլյուս ազգերի լիգայի զեկույց հորդորը, որ ասում է Արցախը բոլոր իր այդպես նա շրջաններով, որ ազատագրված շրջաններ էին ու համարեցիք դուք օկուպացված սրիկա դավաճաններ, այդ սահմաններով, այդ տարածքներով եւ Նախիջևանով պատկանում է Հայաստանի Հանրապետությանը։ Այսօր Հայաստանի Հանրապետության համար շատ նպաստավոր պայմաններ են, բայց դուք վախկոտներ չեք փորձում օգնության ձեռք խնդրել արևմուտքից, չեք փորձում,
իսկ արեմուտքը տեսնելով որ չեք էլ ուզում օգնություն, էլի կանգնած է մեր թիկունքին։ Շնորհակալություն ենք հայտնում Միացյալ Նահանգներին իր աննախադեպ օգնության համար, այո, այսօր Միացյալ Նահանգները չներ, Սյունիքը վաղուց կտրել էին Հայաստանից, Սյունիքն էլ է Հայաստան, և Հայաստանը ծաղկելու է, բարգավաճելու է, դառնալու է Միացյալ Հայաստան։ Ինչու ենք մեր երազը խլում մեզանից, պարոն Փաշինյան, ով է տվել ձեզ այդ իրավունքը։ Մենք պետք է երազ ունենանք, որ հասնենք մեր նպատակին։ Ինչ է նշանակում հրաժարվել Արարատից, և իմ տանը 3 հատ Արարատի նկար կա, 3 հատ էլ Արագածի։ Գյումրիում տուն ունեմ, Երևանում էլ եմ ունենալու, մի հատ էլ Վանի ափին եմ ունենալու, գալու է այդ օրը, չեմ կասկածում։ Ժողովուրդ ջան, հենց հիմա իմ սրտից անցավ 2 քառատող արտասանել, կլսեք, չէ՞։ Ուր էլ լինեմ, չեմ մոռանա ես ողբաձայն երկերը մեր, չեմ մոռանա աղոթք դարձած երկաթագիր գրքերը մեր, ինչքան էլ սուր սիրտս կոխեն արյունական վերքերը մեր, էլի ես որբ ու արնավառ իմ Հայաստան յարն եմ սիրում, իմ կարոտած սրտի համար ուրիշ ոչ մի հեքիաթ չկա, նարեկացու քուչակի պես լուսաբուսակ ճակատ չկա, աշխարհ անցիր Արարատի նման ճերմակ գագաթ չկա, ինչպես անհաս փառքի ճամպա ես իմ մասիս սարն եմ սիրում։